Ձեր գինը փաստաբանական ընկերության համասեփականատեր է հանդիսանում, կարծեմ 40% բաժնի մաս ունի, այդ մասին հրապարակումներ կան։ Շատերը ասում են, որ այստեղ նաև շահերի բախում կա, որովհետև պարբերաբար առնչվում է նաև դատավորների հետ ընկերությանը, իրավաբանական ընկերությունը, այս առումով ինչ կարող եք ասել, նաև հրապարակում ես ամբողջությամբ պատասխանել եմ ազգային ժողովի պատգամավորի հարցադրմանը, բայց ես համար կրկնեմ հիմնական թեզերը։ Ուրեմն օրենսդրությունը, օրենգրողները, եթե հիմար լինեին, բաց կթողեին շատ կարևոր մի բան, քանի որ օրենսդրությունը այս ՊԴԽ-ի անդամության գրվել է շատ ավելի վաղուց, նույնիսկ քաղաքական իշխանություններ են փոխվել, հետևաբար չեն կարող մի թևին մեղադրել ինչ որ օրենգրելու մեջ։ Իշխանությունները, օրենգրողները տարբեր ժամանակներում չեն ֆիքսել, որ ՊԴԽ-ի անդամի հարազատը, կինը իրավունք չունեն աշխատեն հաստաբանական ընկերությունում կամ լինեն դրա բաժնեմասի սեփականատեր։ Իսկ ձեր բոլոր մտահոգությունները գալիս են նրանից, որ այդ որ դուք փոխանցեցիք, իրենց հիտեցիք, իրենք տեղյակ չեն ԲԳԽ-ի գործառույթներին լավ, որովհետև բարձրագույն դատական խորհուրդը չի քննում առանձին փաստաբանների միջնորդությունները կամ գործերը եւ այլն։ Եվ եթե նույնիսկ հանկարծ այնպես ստացվի, որ շահերի բախում լինի, օրինակ իմ կինը նշանակվի մի պաշտոնի, որը գա կանգնի ԲԴԽ-ի առաջ, ես այդ ժամանակ հանգիստ դա էլ է օրենսդրությունը թույլ տալիս, ինքնաբացառք ես հայտնում, չես մասնակցում եւ այդտեղ որևէ շահերի բախում կամ խնդիր չի առաջանում, այնպես որ բոլոր այդ մտահոգ քաղաքացիներին փոխանցեք, որ անհոգ լինեն։ Ես երբեք դուր չեմ տա, որ իմ կնոջ զբաղվածությունը եւ իմ սկզբունքային դիրքորոշումները իրար խաչվեն։ Առաջացավ, որովհետև նաև ես ինքս եմ տարբեր առիթներով քննարկումների ժամանակ, նաև միջալոց ոչ իրենց մոտ եմ ասել եմ հասարակական կազմակերպությունների եւ առանձին լրատվամիջոցների ուղղակի փակ քննարկման ժամանակ, որ ես ինքս անընդհատ կրկնել եմ, որ ցավոք տեսնում եմ, որ մի ոլորտում, դատական ոլորտում արդարադատության նախարարի կարողությունները շատ ավելի սահմանափակ են, քան օրինակ բարձրագույն դատական խորհրդի անդամինը։ Եվ նաև միգուցե իմ անհանգստություններից քննարկումներից ծագել է նաև նման բան, որ եթե մտահոգ ես, ուզում ես այդ խնդիրները լուծել, միգուցե ճիշտ է դու գնաս այդ խնդիրները լուծես։